Վանաձորում այս տարի ավարտվեց կառավարության կողմից իրականացվող բնակարանների գնման վկայականների միջոցով աղետի ծանոթևան դարձած ընտանիքների համար բնակապահովման խնդիրը։ 11 ընտանիք գնել է բնակարան, ԲԳՎ-ն ուժի մեջ է տրման պահից 6 ամիս։ Ընտանիքներից մեկը նշված ժամկետում չի հասցրել իրականացրել գործընթացը, իսկ երկու ընտանիք էլ մարզպետին չեն ներկայացրել իրենց դիմումները։ Եվ պետական աջակցության տրամադրումը այս ծրագրի շրջանակներում նշված ընտանիքների նկատմամբ համարվում է կառավարության համապատասխան որոշման համաձայն դադարեցված։ Դա նրանք մնում են հերթացակում, բայց արդեն այս ծրագրով այս ծրագիրը ավարտվեց։ Փաստորեն մենք նման ծրագրով լուծվեց 1988 թվականի դեկտեմբերի 7-ի երկրաշարժի հետևանքով բազմաբնակարանային շենքերում բնակարած կորցրած կիրովական գիծ Վանաձոր քաղաքում փաստորեն այդ ցուցակը սպառվեց։ Իսկ ահա Սպիտակ քաղաքի մեկ սենյակի շահառու ճանաչված 50 ընտանիքի բնակապահովման խնդրի լուծման համար 2016 թվականի պետական բյուջեից Լոռու մարզին հատկացվել է 225 միլիոն դրամ։ Գործընթացը սկսվել է տարեսկզբից և գումարը բաշխված է ըստ երամսյակների։ 10 ընտանիքի խնդրի լուծման համար գործընթացը սկսվեց երկրորդ երամսյակից։ Երրորդ երամսյակում 20 ընտանիքի և մնացած 20 ընտանիքի խնդիրը կլուծվի 4-րդ երամսյակում, այսինքն հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին, ասում է մարզպետի խորհրդականը։ Յուրաքանչյուր ընտանիքին տրամադրվում է 4.5 միլիոն դրամ։ Այդ աջակցությունը, պետք է ասեմ ձեզ, որ շատ ժամանակ նաև այդ գումարը բավարար է լինում, որ մարդիկ գնեն բնակարան։ Օրինակ առաջի 10 ընտանիքներից հատկացված գումարներից մեկը, եթե հիշողությունս չի դավաճանում, Անտոնիան Ռայկա, նա գնել է բնակելի տուն, արդեն առայսօր 25 ընտանիքի գումարները փոխանցվել են, 5 ընտանիքինը կփոխանցվի սեպտեմբեր ամսվա առաջին 10-օրյակի ընթացքում և սկսած հոկտեմբերի 1-ից արդեն կլուծվեն մյուս 20 ընտանիքների։ Լևոն Ասլանյանի խոսքով գործընթացը շարունակվում է, կառավարության սահմանած համապատասխան ժամկետի համաձայն էլ այն կավարտվի։ Գյուղական համայնքներում այս խնդիրն ավելի բարդ է, ասում է մարզպետի խորհրդականը։ Այստեղ նաև մի լուրջ խնդիր կար, որ մարզպետը բազմիցս բարձրացրել է, դա այն է, որ կառուցված արդեն բնակարաններից կան ընտանիքներ, ում գլենդելիսը նրանցից գնում էր նրանց տնամերցող ամասը, որի վրա պետք է կառուցվեր, և փաստորեն ավարտված տներից պարզապես գլենդել հիլսի մոտ կա այսպիսի պատկեր, որ 443 բնակելի տները 2013-14 թվականներին արդեն սեփականաշնորվել են և նվիրատվության պայմանագրերը կնքվել են շահառուի և քաղաքաշինության նախարարության միջև, բայց 2089-ի կառուցված բնակելի տների խնդիր կա, որ դեռ չի ավարտված նվիրատվության գործընթացը և նրանց տնամերց հողերը վերջնականապես պետք է վերադարձվի, և արդեն այդ գործընթացը նույնպես տեղի չարժվել է, քանի որ 2015 թվականի նոյեմբերի 18-ի դրությամբ Հայաստանի Հանրապետության ընդհանուր իրավասության դատարանը 289 ընտանիքների վերաբերյալ վճռել է իօգուտ այդ ընտանիքներին, հիմա կան որոշ մեխանիզմներ քաղաքաշինության նախարարության գործառույթների շրջանակում է այդ ամենը գտնվում և կսկսվի արդեն այդ տնամերցերի և բնակելի տների ձևակերպումը շահառու ընտանիքների անվամբ։ Գլենդել Հիլզի ճակատագրով պայմանավորված այսօր մարզում լուծված չէ 331 ընտանիքի խնդիր, 331-ից 13-ինը մեկ սենյակի հավակնող շահառուներից ստացել են ուղղակի ֆինանսական աջակցություն, իսկ մնացած 318-ինը նախատեսվում է լուծել 2017 թվականին։ Ծրագրում ընդգրկված էր 33 համայնք։ Առ այսօր կարող եմ ձեզ ասել, որ ընդհանուր առմամբ աղետի գոտու ծրագրով Լոռու մարզում
ծրագրի շահառու էր ճանաչվել 1650 ընտանիք, որից 1255-ի բնակապահովման խնդիրը լուծվել է տարբեր եղանակով։ Նույն խնդիրը կար մեկ սենյակի հավաքնող գյուղական բնակավայրերում ընտանիքի, ուրեմն մենք ապահովել ենք 243 ընտանիքին յուրաքանչյուրին 3 միլիոն ուղղակի ֆինանսական աջակցության տրամադրմամբ, իսկ դրանից հետո ևս 13 ընտանիքի խնդիր լուծվել է, որոնք դատական կարգով վերականգնել են իրենց իրավունքները, այնպես որ մեկ սենյակի հավակնող 258 ընտանիք ստացել են իրենց հետագայում ևս 5 ընտանիքի խնդիր, գումարային 263։ Կառավարությունը շարունակում է հետևողական լինել աղետի գոտու բնակավայրերում երկրաշարժի հետևանքով անօթևան դարձած քաղաքացիներին բնակարաններով ապահովելու խնդրի լուծման ուղղությամբ։ Թեև անցած գրեթե 3 տասնամյակի ընթացքում պետական աջակցության շրջանակներում մեծ թվով քաղաքացիներ ստացել են բնակարաններ, այդուհանդերձ դեռևս կան նաև այնպիսիք, որոնք սպասում են իրենց հերթին։ Ստացվում է մեր մարզում այն կավարտվի 2017 թվականին։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։